Բարև ձեզ, անցյալ անգամ մենք սկսեցինք ուսումնասիրել ExpressJS-ին, ուրեմն նախ և առաջ մենք ուրեմն console-ում գրեցինք npm install express, որպեսզի այդ պրոյեկտը քաշենք և ավելացնենք մեր node underscore modules պապկայի մեջ, որպեսզի իրեն կարողանանք մեր պրոյեկտի մեջ օգտագործել. Քանի որ մենք օգտագործում ենք ES, այսպես Xmas script module-ներ, մենք իրեն կարող ենք քաշենք այսպես, անում ենք import express from express, եւ այսպես քաշում ենք, ինքը իրականում ֆունկցիա է, ում եթե կանչում ենք, ինքը ոնց որ ստեղծում է մի հատ նոր express ծրագիր, նոր express application։ Ուրեմն այս ծրագրին մենք տալիս ենք տարբեր օրենքներ, այս բարգային մենք տալիս ենք իրեն մի հատ middleware, middleware-ը հիշացնեմ, մի հատ ֆունկցիա է, որը ինչ որ գործողություն է անում, եւ նաեւ կարող է կանչել next, որպեսզի ինքը շարունակել ուսումնասիրել մնացածը։ Կոնկրետ այս պարագայում մենք ստեղծում ենք մի հատ middleware, որը կստուգի, եթե եկած խնդրանքը դեպի ինչ որ file-ը, որը գտնվում է public papka-ի մեջ կամ directory-ի մեջ, եթե այո ամիջապես ուղարկում է, եթե ոչ, ուրեմն ինքը կանչում է տակից next, որը նշանակում է ինքը շարունակում է ուսումնասիրել մնացած օրենքներին։ Եվ այսպես օրենք առօրենք ստուգում է, եթե գտնում է այդ մի օրենք, որը բռնում է իրեն, ուրեմն համապատասխան ֆունկցիան է կանչում եւ պատասխան է տալիս, եթե ոչ, վերջում վերադասնում է 404, այսինքն ոչ մի բան չստացվեց։ Եվ իհարկե մենք այստեղ ոնց որ խոդի ենք գցում, աշխատացնում ենք մեր Express ծրագրին, ասելով, որ խնդրում եմ ուշադրություն դարձրու 3001 պորտին։ Այսինքն այն խնդրանքները, որ կգան մեր համակարգին, եթե հղված լինեն այս պորտին, 3001 պորտին, համակարգը այդ խնդրանքներին կհղի դեպի մեր ծրագիրը, եւ մեր ծրագիրը կուսնասի իրենց եւ համապատասխան ճիշտ պատասխանը կտա, այսինքն ասած կմատուցի ճիշտ պատասխանը մեր սերվերը։ Okay, մենք այս ամեն ինչը սկսեցինք օգտագործել Node-man աշխատացնելով, իհարկե, եւ ուրեմն browser-ի մեջ, եթե մենք գրենք ուրեմն localhost, որը իմ համակարգի հասցեն է, հետո այն port-ը, որի վրա մեր express ծրագիրը աշխատում է, եթե մենք հենց այդպես ուրեմն ուղարկենք, այսինքն այս խնդրանքը մենք ուղարկենք դեպի slash, դեպի ոչ մի բան, դա բռնում է այս օրենքին, չէ՞, որը մենք այս պարագայում redirect ենք անում, այսպես ասած փոխում ենք հղված այդ խնդրանքը դեպի index.html, որը երբ որ էլի վերադառնում է ստեղ, գալիս է ու տեսնում է, օ, մի ոպե, ես այդ անունով ունեմ file public-ի մեջ, գնում է, գտնում է եւ ուղարկում է։ Այդքանը պարզ է։ Բայց ինչ է ստացվում, որ մենք մեր index.html-ը իր մեջ ունի հղում դեպի style.css։ Այսինքն browser-ը երբ որ քաշում է այդ file-ին, index.html-ին, ուսումնասիրում է, տեսնում է, օ, մի ոպե, մի հատ էլ file կա, որ ինձ պետք է style.css, խնդրանք է ուղարկում, հեսա այս խնդրանքը, մի ոպե, այս հասցեին, որը ուրեմն երբ որ գալիս է ստեղ, այս middleware-ը ամիջապես բռնում է, ասում է, օ, մի ոպե, style.css անունով կա մի հատ file մեր public-ի մեջ, հեսա, եւ ամիջապես իրեն հետ է ուղարկում։ Եվ ահա, խնդրեմ, ամեն ինչ ստացվում է, դրա համար մենք style.css-ի համար առանձին օրենք չենք գրել, բայց ինքը մեկը մատուցվում է, ինչպես տեսնում եք, հեսա իր պատասխանը, response-ը։ Լավ։ Ուրեմն այսքան ժամանակ, եթե մենք ուզում ենք ինչ-որ խնդրանք ուղարկել server-ին, մենք բացում ենք browser-ը, ստեղ այս հասցեում գրում ենք հղումը դեպի որ հասցեն ենք ուզում ոնց որ path-ը ուղարկենք, օրինակ /by, եւ ուրեմն enter սխմելով browser-ը generate ստեղծում է ոնց որ խնդրանք հղված դեպի /by, գնում էր մեր server-ին, մեր server-ի օրենքներին գալիս էր, օրինակ կպնում էր այս, ասենք բռնում էր այս օրենքին, հետ էր ուղարկում, ասենք այս object-ին, եւ ուրեմն browser-ը իհարկե քանի որ դա ստանում էր, նկարում է էկրանի վրա, այդքանը պարզ է։ Հիմա պարզվում է, բայց ուրիշ ձևեր կան, թե ինչպես կարող ենք ուրեմն այս խնդրանքը ուղարկել։ Մենք կարող ենք այս խնդրանքը ուղարկենք հենց կոդով, կոդի մակարդակի վրա։ Ինչպես։ Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ file public image, եկեք կոչենք իրեն script.js, եւ եկեք ընդհանրը անենք console.log hi, այդքան բան, հղեմ դեպի իրան մեր index.html-ից, ահա խնդրեմ, այսինքն նույնպես ինչպես որ browser-ը նախ եւ առաջ քաշում է style.css-ը, հիմա նաեւ կքաշի script.js, script.js-ը ընդհանրը file-ը, text file-ը, նույնպես ինչ որ style.css-ը կամ մեր index.html-ը,
որը ուրեմն կմատուցի մեր server-ը դեպի browser։ Browser-ը երբ որ ստանա JavaScript-ին, ինքը ամիջապես իրեն կաշխատացնի եւ մենք պետքա որ console-ում տեսնենք hi, այսինքն հիմա եթե ես ուրեմն գնամ, ահա, խնդրեմ։ Ուրեմն ինչ ստացվեց դե, եթե console-ը բացենք, տեսնում ենք որ ստեղ կա hi, այո, այսինքն մեր JavaScript-ը աշխատեց, իսկ ինչ կատարվեց։ Ուրեմն երբ որ մենք գրեցինք ուրեմն localhost 3001, խնդրանք գնաց դեպի դա, դեպի slash, չէ, որը բռնեց այ մեր այս առաջին օրենքին, քանի որ մեր redirect արեցինք index html, redirect-ն շանկում ամոնց որ հասցեն մեր խնդրանքի փոխում ենք եւ նորից կրկնում ենք եւ ինքը նորից կրկնելու ընթացքում ասում է, օփ մի րոպե, այդ հասցեն, ես գիտեմ, ինքը ոնց որ public-ի մեջ է եւ ուղարկում է այդ ֆայլը։ Ուղարկում է եկավ հասավ ստեղ մեր browser-ին, մեր browser-ը իրեն ուսումնասիրեց եւ ասեց, օ մի րոպե, հղում կա դեպի style.css, գնում եք քաշում է իրեն եւ հղում եւ իհարկե երբ որ քաշում է իրեն, հետո այդ style-ը կարդում է եւ նենց անում որ DOM-ը ոնց որ բռնի այդ ձևին, հա։ Հետո մի հատ էլ script.js-ն է ուրեմն քաշում եւ իրեն աշխատացնում է եւ դրա համար մենք console-ում ստանում ենք hi։ Կարևոր է հասկանալ, որ ուրեմն IS script կոդը աշխատում է browser-ի մեջ, իսկ index.js-ը IS կոդը աշխատում է node-ի մեջ, այսինքն սա մեր back-end կոդն է, իսկ IS3-ը index.html, script.js-ը եւ style.css-ը մեր front-end կոդն են, այսինքն այս սրանք աշխատում են browser-ի մեջ, իսկ սա աշխատում է որպես server node-ի մեջ։ Սա շատ կարևոր է հասկանալ։ Okay, հիմա եկեք ուրեմն ուսումնասենք script.js։ Ուրեմն const-ը console.log անենք, եկեք ուրեմն հենց այս կոդից, որը ելի եմ ասում, աշխատում է browser-ի մեջ, հետ ուղարկենք խնդրանք դեպի server, որպեսզի ստանանք ինչ որ մի բան։ Ինչպես կարող ենք ուրեմն խնդրանք ստեղծենք դեպի server կոդով։ Next, գրում ենք fetch, fetch-ին ուղարկում ենք հասցեն դեպի ուր ենք ուզում մեր խնդրանքը ուղարկենք։ Եկեք ուղարկենք դեպի by, սա վերադարձնում է խոստում, դա then, որը կվերադարձնի մի հատ պատասխան, resp։ Հիմա, քանի որ ուրեմն մենք ստանում ենք JSON, մենք նախ եւ առաջ պետք է այդ JSON-ը կարդանք, նենց որ կասենք resp.json, որը վերադարձնում է մի հատ ուրիշ խոստում, որին մենք անենք դա then, որը մեզ կվերադարձնի իրական պատասխանը, որը կլինի հենց այն օբյեկտը, որը by-ը հետ է ուղարկել։ Իսկ by-ը ի՞նչ է մեզ հետ ուղարկելու։ Հետ է ուղարկելու այս օբյեկտին, չէ, որի մեջ կա name Joe։ Հենց որ եկեք տպենք Joe, ինչպես ենք դա անում։ Անում ենք alert resp.name։ Այս ֆենց։ Okay, եկեք սա աշխատացնենք։ Խնդրեմ, տեսա՞ք, տեսանք Joe։ Այսինքն ի՞նչ ստացվեց։ Եթե մենք ուրեմն network-ը ելի ուսումնասիրենք, նախ եւ առաջ մենք իհարկե քաշեցինք, ուրեմն խնդրեցինք, երբ որ հասցեում, browser-ի հասցեում գրեցինք localhost 3001, ինքը ուղարկեց խնդրանք դեպի դա եւ մեզ հետ ուղարկեց index html-ին։ Index html-ը իր մեջ ունի հղում դեպի style.css եւ script.js, չէ՞։ Նենց որ ինքը քաշեց style.css-ը եւ քաշեց script.js-ը։ Script.js-ը, քանի որ կոդ է, ինքը աշխատացեց իրեն, չէ՞։ Ինքը աշխատացեց այդ կոդը, իսկ այդ կոդը ինչ արեց։ Ստեղծեց մի հատ http խնդրանք հղված դեպի slash by։ Բամ մի ոպե, բամ մնացած հասցեն, բա localhost 3001 ինչի՞ ստեղ չենք գրել։ Նու այդ կարելի է ենթադրել, այսինքն ինքը հասկանում է, որ եթե այդ մնացածը չենք գրել, ունեմ ենթադրում եք այդ հասցեն նկատի ունենք։ Դա համար այդ ամեն ինչը պետք չի գրել, ընդհանրապես կարելի է գրել slash by։ Այսինքն հիմա եթե մենք գանք ստեղ, ինչպես տեսնում եք, ինքը մնացածը մի ոպե, ինչպես տեսնում եք, եկը մնացածը կպցնում է slash by-ին եւ ստացվում է, որ մենք ուզեցինք մի հատ խնդրանք ուղարկեցինք localhost colon 3001 port-ին slash by, որը մեզ վերադարձրեց այս object-ին, հա, այս JSON object-ին, որը միջև եկավ հասավ մեզ, եկավ հասավ մեզ, քանի որ մենք ստեղ ուրեմն կարդացինք իրեն, ինքը արդեն object է եւ այդ object-ից մենք ասացինք .name եւ ստացանք Joe։ Այսինքն, ելի եմ բացատրում, որ մենք browser-ի միջոցով կարող ենք խնդրանքներ ուղարկել դեպի server։ Մի վարիանտը, թե ինչպես կարող ենք ուղարկենք browser-ին խնդրանքներ, դա գրել հենց հասցեում, հենց այստեղ գրել by, որը կստեղծի մի հատ խնդրանք, ուղարկի server-ին, կվերադառնա ու browser-ը ավտոմատիկ, եթե մենք տենց ենք անում, ինչ որ ստանում է, գցում է էկրանի վրա։ Այդ հասկացանք։ Բայց մենք նաև կարող ենք ստեղծենք մի հատ կայք
սա կայք է, այդ անհետաքրքիր կայք է, բայց դե կայք է, որը ունի HTML, ունի CSS և ունի JavaScript, և այս պարագայում այդ JavaScript-ից մենք ստեղծում ենք կոդով մի հատ ուրիշ խնդրանք դեպի մեր server, որը խնդրում է ինվորմացյա բայի մասին, որը մեզ վերադացնում է այդ JSON object-ը, որի մենք արդում ենք և իր մեջի name-ին alert ենք անում էքրանի վրա։ Հիմա իրականում մենք այդ անունը, ինչ ասես, կարող ենք անենք, կարող ենք նկարենք էքրանի վրա HTML-ի մեջ, եթե React ենք օգտագործում, կարող ենք ավելացնենք մեր state-ին, և այլն, և այլն, այդ արդեն մեր որոշումն է։ Okay, հուսով մեզ քանը պարս էր։ Հիմա, եկեք ուշադրություն դարձնենք այդ մեր խնդրանքին, այս բայ խնդրանքին։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, այո, գնաց դեպի այս հասցեն, չէ, այդ նորություն չի, բայց տեսնում եք ստեղ, գրածա get։ Ինչ նկատի ունեն get։ Պարզվում է, ուրեմն, մեր HTTP խնդրանքները կան տարբեր ձևերի, հա, կան HTTP խնդրանքներ, որոնք որ ուզում են, որ server-ը ինչ-որ մի բան ուղարկի։ Այդ դրանք հիմնականում կոչվում են HTTP get խնդրանքները, բայց նաև կա HTTP post խնդրանքներ, որոնց մենք դեռ չենք տեսել։ Post-երը հիմնականում այն ժամանակ են օգտագործում, երբ որ client-ը, browser-ը, ինչ-որ ինֆորմացիա ուղարկում է դեպի server։ Այսինքն ինչ է ստացվում, որ միջև հիմա մենք server-ից ուզում ենք տարբեր բաներ, ուզում ենք file, ուզում ենք JSON, ուզում ենք text, հիմա մենք նենց կանենք, որպեսի client-ից, browser-ից, մենք ինֆորմացիա ուղարկենք դեպի մեր server-ին։ Ինչպես կարող ենք դա անենք։ Անում ենք հետևյալ ձևով, նայեք։ Ուրեմն ստեղ եկեք ինչ-որ route հորինենք, եկեք, չգիտեմ, hi, օրինակ։ Եվ իրեն ուղարկենք, մի ոպե, սա մեն չը ճնջում ենք, որպես երկրորդ պարամետր ուղարկում ենք մի հատ object։ Ստեղ գրում ենք method get, post, ոչ թե get, այլ post։ Հիմա, ինչու, նենց էր ստացում, որ եթե մենք կոնքրետ է սամինչը չենք գրում, by default ինքը ոնց որ get-ը օգտագործում, այսինքն եթե մենք կոնքրետ չենք ասում post օգտագործի, fetch-ը հիմնականում get-ը օգտագործում, դրա համար մենք ընդհանրապես ասում ենք fetch by ու ինքը աշխատում էր get-ով, չէ, բայց եթե post ենք ուզում, պետք է անպայման ասենք դա։ Հետո ստեղ գրում ենք headers, գրում ենք content type, քանի որ JSON ենք ուղարկելու, եկեք գրենք ստեղ application JSON, և մեր JSON-ը, որը դնում ենք body-ի մեջ, ուրեմն ստեղանում ենք JSON.stringify, և ինչ ուղարկենք, ինչ ինֆորմացիա, եկեք ուղարկենք name Mike, ինչու՞ չէ։ Okay, ես կամ բան, այսինքն ինչ է ստացվում ստեղ, որ մենք ուղարկում ենք server-ին դեպի այս հասցե հղված այս JSON-ը, հա, content type-ը որոշում է, թե ինչ տիպի ինֆորմացիա ենք մենք ուղարկում, չէ, և method-ը որոշում է, ինչ տիպի խնդրանք է, նա get է, թե post է, այս պարագայում, նա post է, չէ, okay, դե եկեք, ուրեմն համապատասխան, ուրեմն օրենք գրենք server-ի կողմից, որպեսի, ուրեմն ստանանք կամ ընդունենք այս, ուրեմն pathet-ը, նենց որ մտնում ենք index HTML-ի մեջ, և հիմա գրում ենք հետևյալը, նայեք, app.ոչ թե get, այլ post, հետո գրում ենք օրենքը, բուպ, չէ, և գրում ենք ֆունկցիան, որը կընդունի այդ արդյունքը, ուրեմն գրում ենք ստեղ request և response, և ստեղ օրինակ ինչ-որ կոդ ենք գրում, որը կընդունի կամ կկարդա այդ ինֆորմացիան և ինչ-որ մի բան կանի, եկեք ընդհանրապես այդ ինֆորմացիան տպենք էկրանի վրա, և ուղարկենք head, այսինքն request.send, ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, ինչ-որ սենց մի բան։ Okay, բայց ոնց կարդանք այդ ինֆորմացիան, մի թե հեշտ է, մի թե մենք կարող ենք սենց անենք, rec.body, տեսնենք rec.body, եթե կարդանք, ինչ կտեսնենք էկրանի վրա, եկեք փորձենք, ուրեմն եկեք սա աշխատացնենք, կանք ստեղ, ինչ եղավ ստեղ, rec.send is not a function, ինչ, հա, վայտ, response.send, response տա, կնեք, պատասխանին ենք մենք ուղարկում, իմ սխալներ, ուրեմն refresh ենք սա տալիս, և ստանում ենք undefined, այդ էլ չեղավ, բա ոնց կարդանք այդ ինֆորմացիան, այս ինֆորմացիան, որը մենք այստեղ ուղարկել ենք, այս ինֆորմացիան ոնց կընդում ենք, բարձում այդքան էլ հեշտ չի, մենք պետք անենք հետևյալ բանը, նայեք ստեղ, մի հատ գրեմ, հետո կբացատրեմ,
rec.on data. Հետո rec.on end. Հետո նոր այդ ժամանակ մենք անում ենք sense ban եւ արդեն կարելի է console.log անել data-ին։ Տեսնենք իմ գրածը ճիշտ է թե չէ։ Հիմա եթե հստա refresh անենք եւ գանք ստեղ, տեսնում ենք այս JSON-ը։ Բայց այդ JSON-ը պետք է parse անենք։ Մենք նաեւ run ենք json.parse data, որպեսզի ստանանք այդ object-ին, const obj, եւ հետո անում ենք obj.name, get name, որպեսզի ստանանք Mike։ Հիմա եթե refresh անենք, ստեղ պետք է որ տեսնենք Mike։ Ահա, վերջապես։ Ու, ես ինչքան կոդ եմ գրել։ Եկեք հասկանանք ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն ստեղ ստեղծել եմ փոփոխական, որի մեջ կա data text, հետո ես ավելացնում եմ մի հատ event handler, մեր request-ին, մեր խնդրանքին, որպեսզի երբ որ data-ն սկսի գալ, մենք սկսենք իրեն կարդալ եւ քիչ-քիչ կպցնել մեր data-ին։ Կպցնում ենք։ Հետո մենք նաեւ ավելացնում ենք end event-ին, այսինքն երբ որ ավարտվի այդ գալը, այսպես ասած, կկանչվի այս ֆունկցիան, որը ինչ է անում, այդ հավաքված data-ն, որը text է, JSON parse-ը անում, որպեսզի վերածի հետ դեպի object, եւ նոր այդ object-ից ստանում ենք անուն, եւ նոր հետ ենք ուղարկում, ամեն ինչ լավ է։ Ագին կոդ գրեցինք ստեղ։ Միգուցե ավելի հեշտ վարիանտ լինի։ Միգուցե այս ամեն ինչը կարողանանք վերածենք ինչ-որ middleware-ին, որպեսզի այս ամեն ինչը middleware-ում արվի ամենասկզբից, եւ այդ data-ն, այդ արդյունքը, որ մենք ստանում ենք, միանգամից կպցնենք request-ի body attribute-ին կամ բանալին, ու ստեղից ընդամենը ասենք req.body ու ստանանք այդ object-ը, որը մեզ ուղարկել են։ Լավ կլիներ, չէ՞, որ տենց լիներ։ Բաժում է, Express-ը մեզ տալիս է հենց այդպես middleware։ Մենք կարող ենք անենք app.use express.json։ Բա հիմա ստեղից մենք կարող ենք անենք ընդհանրը, եթե ուզում ենք անունը տպենք, ընդհանրը ասում ենք request.body.name։ Եկեք ասել ջնջենք։ Նայեք, ստեղ, նայեք ինչքան մեր կոդը փոքրացավ։ Հիմա եթե մենք refresh տանք ստեղ, ոպ։ Տեսնում եք, ստեղ տեսանք Mike։ Հավեսա, չէ՞։ Արդեն սկսում եք տեսնել, թե ExpressJS-ը ինչքան դետալներ ունի, որոնք որ օգնում են, որ ոնց որ մեզ ծրագրավորել Node.js-ի մեջ։ Առանց իրեն բավականին դժվար է ստացվում, որտեվ այդքան կոդ մեզ պետք կլիներ գրել, բայց ExpressJS-ը ոնց որ այդ սա հարց է լուծում են։ Okay, շատ լավ։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք հիմա ունենք հնարավորություն եւ ստանալ ինֆորմացիա մեր սերվերից, եւ նույնիսկ ուղարկել ինֆորմացիա դեպի մեր սերվեր օգտագործելով կոնկրետ post method-ը, հա, HTTP։ Բայց իմիջալոց կան ուրիշներ, կան delete, որը խնշանքներ են, որոնք որ խնդրում են server-ին, որ ինչ-որ ինֆորմացիա նա ջնջի, օրինակ ինչ-որ բազայից կամ ինչ-որ մի տեղից։ Կա put, որը հիմնականում օգտագործվում է այն ժամանակ, երբ որ client-ը ուզում է, որ server-ը ինչ-որ մի data, որ արդեն կա, փոխի, թարմացնի, հմ։ Նենց որ տարբեր ձևեր կան, թե ինչպես կարող է client-ը խոսա եւ ինֆորմացիա եւ ուղարկի եւ քաշի server-ից եւ ուրիշ օրինակներ մենք կտեսնենք ապագայում, բայց հույսով եմ այսքանը parser, հույսով եմ հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք, բարև։